Հարգարժան Նիկոլովիչ Փաշինյան, հարգարժան Տիգնայք և հարգարժան Տիգնայք և Պանորայք Նիկոլովիչ Փաշինյան, ուզում եմ նախև առաջ մեծ շնորհակալություն հայտնել վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին Հայաստան ինձ հրավիրելու համար և հյուրընկալության համար։ Ես առաջին անգամ եմ այցելում պաշտոնական այցով Երևանը որպես Ղազախստանի նախագահ և արտահայտում եմ իմ երախտագիտությունը Հայաստանի ժողովրդին, որը ջերմորեն ողջունեց Ղազախստանի պատվիրակությունը։ Մենք հատուկ հարգանքով ենք վերաբերում հինավուրց պատմությանը, հարուստ մշակույթին և ավանդույթներին Հայաստանի։ Հայաստանը շատ կարևոր և վստահելի գործընկեր է Ղազախստանի համար Հարավային Կովկասում։ Մեր հարաբերությունները հիմնված են անկախտելի բարեկամության և փոխօժանդակության վրա։ Երկկողմանի կապերի ակտիվացումը մեր համատեղ նպատակն է։ Մեր նպատակները և շահերը ռեգիոնալ և միջազգային խաղաղության և անվտանգության ամրացման տեսանկյունից համընկնում են։ Այս տարի 25-րդ ամյակն է այն օրվանից, ինչ ստորագրվեց բարեկամության և համագործակցության պայմանագրի երկու կողմերի միջև։ Այդ ժամանակահատվածում Աստանայի և Երևանի միջև կոր հիմքեր դրվեցին երկարաժամկետ փոխշահավետ գործընկերության համար։ Մենք հետաքրքրված ենք հետագա զարգացման մեջ Հայաստանի հետ համակողմանի գործընկերության և դրա համար այսօրվա այցը ինձ համար հատուկ նշանակություն ունի։ Բանակցությունները Նիկոլայ Ովովիչի հետ ապացուցում են այն, որ մենք հետաքրված ենք պահպանելու ամենաբարձրագույն մակարդակում մեր գործընկերությունը։ Այսօր մենք մանրամասն քննարկեցինք բազմաթիվ ակտուալ օրակարգային հարցեր, մենք հասանք պայմանավորվածությունների, պարոն Փաշինյանը քիչ անց դրան անդրադարձավ, հատուկ ուշադրություն դրեցինք, հաղորդեցինք առևտրատնտեսական և ներդրումային կոնտակտների ընդլայնման վրա։ Վերջին 5 տարիների ընթացքում երկկողմանի առևտրի ծավալը անշեղորեն աճում է, բայց ներուժը երկու երկրների միջև հարաբերությունների զարգացման մինչև որս լիաթոք կերպով չի օգտագործվել և հենց այդ պատճառով մենք նպատակահարմար ենք համարում փոխանակումների տեմպերը ավելացնել, պետք է նոր ուղություններ փնտրել, որոնք նոր իմպուլս կհաղորդեն առևտրաշրջանառության ծավալների մեծացմանը։ Մենք կոնկրետ միջոցներ պետք է ձեռնարկենք ավելացնելու համար ցանկը արտանման և ներմուծման ապրանքների, դրա համար առավելագույնս էֆեկտիվ պետք է օգտագործվեն գոյություն ունեցող հնարավորությունները։ Ղազախստանը պատրաստ է Հայաստանի արտանման ծավալը հասցնել $350 միլիոն նշաձողին, պետք է ակտիվացնել հարաբերությունները արդյունաբերության, ֆինանսների, նորարարության, զբոսաշրջության, գյուղատնտեսության և այլ ասպարեզներում։ Այս իմաստով ես առաջարկեցի հայկական կողմին իրականացնել մի շարք համատեղ ներդրումային ծրագրեր։ Սա մասնավորապես ակտուալ է այսօրվա դժվարին աշխարհատնտեսական աշխարհակահաղական իրավիճակում, այս ուղղությամբ աշխատանքները միջկառավարական հանձնաժողովի ուշադրության կենտրոնում են, բացի այդ մենք պետք է ակտիվացնենք գործարար արգելությունների միջև շփումները, այս քայլերը կնպաստեն գործարար խորհրդի անհապաղ ստեղծմանը, ամրացնելով կապերը երկու երկրների բիզնեսների, ներկայացուների միջև, սա նաև թույլ կտա բարելավել ներդրումային հարաբերությունները մեր երկու երկրների միջև, տրանսպորտային լոգիստիկ սեկտորը նույնպես մեծ նշանակություն ունի և համագործակցությունը ամրացնելու համար մենք բարձ են գնահատում Հայաստանի ձգտումը Հարավային Կովկասում վերականգնելու տրանսպորտային կապերը։ Այդ իմաստով ողջունում ենք մեծարգող վարչապետ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությունը, որը կոչվում է խաղաղության խաչմերուկ։ Բացի այդ, մենք սատարում ենք ուղղակի ավիափոխանակումների նախաձեռնությունը և երկմայրական քաղաքների և այլ քաղաքների միջև մեր երկու երկրների։ Մենք քննարկեցինք ապրանքների ցանկի ընդլայնման հնարավորությունը, ագրոարդյունաբերության ասպարեզում և դրանց մատակարարումը, պետք է նաև թվանշային տեխնոլոգիաների ասպարեզում խթանել համագործակցությունը։ Ղազախստանը հայ գործընկերների հետ մտադիր է այս կարևոր ասպարեզում փոխադարձ համատեղ ծրագրեր իրականացնել։ Սիրելի Տիգնայք և Պարոնայք, մենք հատուկ նշանակություն ենք հաղորդում մշակույթային և հումանիտար կապերի ամրացմանը։ Այս տարի Ղազախստանում կանցնեն հայ մշակույթի օրեր,
Սա կարևոր միջոցառում է, խոս այն կմերձեցնի մեր ժողովուրդները, մանավանդ որ մենք կվերականգնենք մեր հոգևոր կապերը։ Մենք նաև համաձայնության հասանք Մեծարգով վարչապետի հետ Հայաստանի, այն, որ Երևան քաղաքի փողոցներից մեկը կկոչվի Մեծն Աբայի անունով, իսկ Աստանայի փողոցներից մեկը կկոչվի Հայ Այբուբենի հիմնադիր Սոքնաթոք Մաշտոցի անունով։ Բացի այդ, մենք ողջունեցինք նախաձեռնությունը գիտական մի խումբ ստեղծելու ղփչակ ձեռագրերը հայաստանյան տառերով գրված ուսումնասիրելու վերաբերյալ։ Այս նախաձեռնությունը կիրականացվի Եվրասիական ազգային համալսարանի և Երևանի պետական համալսարանի համատրջանքերով։ Ես հրավիրեցի հայ մարզիկներին մասնակցելու 5-րդ քոչվորական համաշխարհային խաղերին, որոնք կանցկացվեն Ղազախստանում այս տարվա սեպտեմբերին։ Մեր բանակցությունների ընթացքում մենք կարծիքներ փոխանակեցինք ռեգիոնալ և համաշխարհային օրակարգի ակտուալ հարցերի շուրջ։ Ընդհանրապես Ղազախստանը և Հայաստանը շարունակում են էֆեկտիվ համագործակցել բազմակողմանիտ կառույցների շրջանակներում։ Մեր երկրների դիրքերը շատ ակտուալ հարցերի շուրջ ռեգիոնալ և միջազգային կտրվածքի շատ մոտ են իրար։ Արդեն ավանդույթ է դարձել փոխադարձ օժանդակություն տրամադրել է իրար նախաձեռնություններին։ Ուզում եմ սա մեծ իրավտագիտությամբ նշել։ Մենք պայմանավորվեցինք հետ այսու նույնպես ակտիվորեն համատեղ աշխատել, ակտիվորեն մասնակցել խաղաղության ամրացման գործընթացին և կայունության կառուցմանը։ Մենք ողջունում ենք Հայաստանի ձգտումը և Ադրբեջանի ձգտումը կնքել խաղաղության համաձայնագիր։ Ինչպես քիչ առաջ նշեց Մեծարգով վարչապետը, Ղազախստանը պատրաստ է առավելագույն օժանդակություն տրամադրել այստեղ և բարի ծառայությունների առաքելություն ստանձնել, այսինքն իր հարթակը տրամադրել բանակցությունների համար երկու երկրների միջև։ Մեր հիմնական նպատակը մերձեցնել է մեր բարեկամական երկրները, բացել ճանապարհը անկախտելի բարի դրայական հարաբերությունների խաղաղության և կայուն զարգացման համար։ Այս տարածաշրջանում սիրելի լրագրողներ, այս մեր բանակցությունները անցան փոխադարձան բռնման վստահության մթնոլորտում։ Սա նոր ինպուսկա հաղորդի Ղազախստանի Հայաստանի հարաբերությունի տարիքից օգտվելով ուզում եմ Մեծարգով վարչապետ Փաշինյանին հրավիրել Նիկոլ Վավայիչին պաշտոնական այցով գալ Ղազախստան։ Վստահ եմ, որ այս օրինակ բարի քայլերը կմերձեցնեն մեր ժողովուրդները և կխորացնեն մեր համագործակցությունը։ Շնորհակալություն ժողովրդության համար։